Մոտ ապագայում Եվրոպան հնարավոր է կանաչ լույս վառի հայկական անձնագրերի համար։ Վիզաների ազատականացման շուրջ բանակցությունները շարունակվում են, բայց մինչև այդ նրանք, ովքեր ծրագրում են մեկնել արտերկիր աշխատելու, կօգնի Fast Visa ընկերությունը։ Եվրոպական մի շարք երկրներում և Միացյալ Նահանգներում ընկերությունն աշխատանքային վիզաների ծրագրեր է առաջարկում, բայց սա դեռ ամենը չէ, մանրամասները տեսանյութում։ Այսօր, երբ հազարավոր մարդիկ փնտրում են ավելի կայուն ապագա, արժանապատիվ աշխատանք և նոր հնարավորություններ արտերկրում, առավել կարևոր է ունենալ վստահելի գործընկեր, ով կուղեկցի ամբողջ ճանապարհին, սկսած առաջին խորհրդատվությունից մինչև հաջող արդյունք։ Հենց այս սկզբունքով է գործում Fast Visa ընկերությունը, որի առաջնահերթ նպատակը մարդկանց համար անվտանգ, օրինական և հասանելի ճանապարհներ ստեղծելն է դեպի միջազգային հնարավորություններ։ Fast Visa-ն տարիների ընթացքում ձևավորել է վստահելի և պատասխանատու գործունեություն, մասնագիտանալով աշխատանքային վիզաների տրամադրման, կացության քարտերի ձևակերպման, ինչպես նաև Շենգենյան և Միացյալ Նահանգների վիզաների աջակցման ոլորտներում։ Ընկերության գլխավոր առաքելությունն է յուրաքանչյուր դիմորդի համար ապահովել պարզ, թափանցիկ և արագ գործընթաց, նվազեցնելով բարդությունները և ապահովելով առավելագույն աջակցություն յուրաքանչյուր փուլում։ Fast Visa-ն զբաղվում է վիզաների աջակցությամբ, քանի որ այսօր շատ մարդիկ փնտրում են նոր հնարավորություններ, կայուն աշխատանք և ապագա արտերկրում։ Fast Visa-ն տալիս է մեզ հնարավորություն ունենալու աշխատանքային վիզաներ, աշխատանքային պայմանագրեր եվրոպական մի շարք երկրներում՝ Չեխիա, Գերմանիա, ապրիլի 1-ից նաև Սլովակիայում։ Մենք ապահովում ենք նաև շենգենյան վիզաներ եվրոպական ցանկացած երկրի համար, ինչպես նաև մեր պրոֆեսիոնալ մասնագետների շնորհիվ մարդիկ կարող են ստանալ ամերիկյան վիզաներ B1 և B2 աստիճանի։ Ընկերության առանձնահատկություններից մեկն այն է, որ այն չի սահմանափակվում միայն վիզայի ձևակերպմամբ։ Fast Visa-ն իր հաճախորդներին տրամադրում է ամբողջական աջակցություն, ապահովելով ոչ միայն փաստաթղթային գործընթացի կազմակերպումը, այլ նաև արտերկրում աշխատանքի և կեցության հետ կապված կարևոր պայմանները։ Դիմորդներին առաջարկվում է ապահովված աշխատանք, հարմարավետ կացարան և առողջական ապահովագրություն, ինչը հատկապես կարևոր է արտերկիր մեկնող քաղաքացիների համար։ Հիմնականում ամբողջ գործընթացը տևում է 2-ից 4 ամիս։ Չեխիայի դեպքում տրամադրում ենք 2 տարվա կացության քարտ, Գերմանիայի, Լեհաստանի դեպքում 1 տարվա աշխատանքային վիզա։ Այս պահին Լեհաստանում և Գերմանիայում ունենք արտադրամասում աշխատանքներ, արտադրամասում հիմնականում կատարելու են փաթեթավորման և պիտակավորման աշխատանքներ, իսկ արդեն Չեխիայում ունենք փաթեթավորման աշխատանքներ արտադրամասում, շինարարական և նաև վարորդական։ Սլովակիայում այս պահին ունենք միայն մեքենաշինության հետ աշխատանքներ և տարիքային սահմանափակումը 20-ից մինչև 45 տարեկանն է։ Այս պահին շատ լավ առաջարկ ունենք բեռնատարի վարորդների համար։ Հիմնականում աշխատանքը Չեխիայում և Հունգարիայում է։ Բեռնատարի վարորդը պետք է անպայման ունենա CE կարգի վարորդական իրավունք։ Աշխատավարձը 2800 եվրո է և առավելությունը այն է այդ աշխատանքի, որ վարում են առանց խցանումների և առանց հերթերի։ Աշխատանքային փաթեթի մեջ ներառվում է տոմսի գումարը, բժշկական ապահովագրությունը, թարգմանությունները, վիզայի աջակցությունը և նաև հրավերը։ Աշխատանքային առաջարկները բազմազան են և նախատեսված են տարբեր մասնագիտությունների և փորձառության մարդկանց համար։ Գործատեղերը ներառում են վարորդական աշխատանքներ, արտադրական ոլորտ, պահեստային աշխատանքներ, շինարարություն, տեխնիկական մասնագիտություններ և այլ ուղղություններ։ Բացի աշխատանքային վիզաներից, Fast Visa-ն իրականացնում է նաև կացության քարտերի ձևակերպում մի շարք եվրոպական երկրներում։ Ապրիլի 1-ից արդեն ունենք նոր ուղղություն դեպի Սլովակիա։ Աշխատանքները կապված են մեքենաշինության հետ։ Կարևոր առավելությունը այն է, որ գործատուի կողմից հաստատումը ստանում ենք ընդամենը 1 ամսում, այսինքն շատ արագ կստացվի ամբողջ գործընթացը, և տարիքային սահմանափակում ունենք 20-ից մինչև 45 տարեկան։ Աշխատանքային գրաֆիկը 8 ժամյա գրաֆիկով աշխատելու դեպքում 1300-ից 1800 եվրո աշխատավարձները։ Ընկերությունը կարևորում է նաև տուրիստական ուղղությունը, առաջարկելով շենգենյան վիզաների աջակցություն զբոսաշրջային նպատակներով։ Այս պահին բոլորը գիտեն, որ շատ դժվար է շենգենյան երկրների հետ կապված հանդիպման օր վերցնելը, բայց մեզ մոտ բավականին լավ է ստացվում, դա մեր առավելությունն է։ Կարծում եմ զբոսաշրջիկների մեծաքանակ այս հոսքը կապված է նաև մարդկանց մտածելակերպի հետ, որովհետև հիմա մարդիկ նախընտրում են ավելի շատ ճանապարհորդել, քան գումարը որևէ տեղ խնայել, նամանավանդ հիմա շենգենյան երկրների հետ կապված բավականին մաչելի են ավիատոմսերը։ Այդ իսկ պատճառով մարդիկ պարզապես ավիատոմսը գնում են նախօրոք եւ գալիս են եւ ուզում են միանգամից վիզայի աջակցություն։ Ընկերության ծրագրերը չեն սահմանափակվում միայն վիզային ծառայություններով։ Fast Visa-ն շուտով պատրաստվում է ներկայանալ նոր եւ բացառիկ ձևաչափով, կազմակերպելով յուրահատուկ խմբային տուրեր, որոնք խոստանում են դառնալ նոր մշակույթներ բացահայտելու, ճանապարհորդելու եւ անմոռանալի տպավորություններ ստանալու հնարավորություն։ Թեև ընկերությունում դեռ չեն բացահայտում բոլոր մանրամասները, սակայն վստահեցնում են, որ առաջիկա նախագծերը լինելու են հետաքրքիր եւ աննախադեպ։